Եվ Ռազեսի ինստիտուտի գլխավոր տնօրեն Վլադիմիր Լեպյոխին այսօր հրավիրած ասուլիսում ասել է, թե Աստանայում Հայաստանի իշխանությունները բավական կոչ դրեցին հարցերը, մասնավորաբար Լեռնային Ղարաբաղի սահմանների և սահմանակետերի հետ կապված որոշ ապրանքների մաքսատուրքերի մասով և այլն։ Հայաստանը չդարձավ Եվրասիական տնտեսական միության հիմնադիր անդամ, քանի որ Հայաստանի իշխանությունները իրենց բավական ճիշտ պահեցին Աստանայում, և այդ գործությունը բխում էր Հայաստանի շահերից։ Սա էլ պատճառ դարձավ, որ Ղազախստանի նախագահն արտահայտի իր դիրքորոշումը, որն էականորեն տարբերվում է Հայաստանի իշխանությունների տեսակետից, ասել է Վլադիմիր Լեպյոխինը։ Ինչի ուշանում Հայաստանի անդամակցումը, Լեպյոխին ասաց, որ իր կարծիքով Աստանայում Հայաստանին քաղաքական դիտողություն անելով իրականում Ղազախստանը Ռուսաստանին էր դիտողություն անում, քանի որ վերջինս փորձում էր արագացնել Հայաստանի անդամակցության գործընթացը։ Ի դեպ, մամուլի ասուլիսն այսօր ընթացել է ռուսերեն, ինչը վրդովեցրել է ասուլիսին ներկա որոշ ծրագրողները և նրանք լքել են ասուլիսի սիրահը։ Мне кажется, что президент Российской Федерации. Կարծում եմ, որ առաջիկայում տեղի կունենա Պուտին-Սարգսյան հանդիպում կամ հեռախոսազրույց։ Ռուսաստանը չի ցանկանում, որ կրկնվի մայիսին տեղի ունեցածը և Ղազախստանը դարձյալ չգտնի որևէ առիթ քննադատելու Հայաստանին։ Ռուսաստանի համար շատ կարևոր հարց է։ Պետք է պատրաստվել, որպեսզի տհաճ զարգացումներ չլինեն։ Ռուսաստանը Հայաստանի լոբիստն է և պետք է ամեն ինչ անի, որպեսզի Հայաստանի միացումը հարմար լինի կառույցին։ Իսկ դրա համար Ռուսաստանը պետք է վստահ լինի, որ Ղազախստանի կամ Աստված չանի Բելարուսի կողմից նոր քայլեր նետվեն, նրանով է բացատրվում ձգձգումը։